Բարի լույս աղջիկներս, բարի գալուս նոր վլոգ, առավոտ շուտ է մեր մոտ, ժամը արդեն 10-ը, հասցրել ենք լիքը գործեր անենք եւ ասեցի այս պայծ սկսենք մեր այսօրվա վլոգը։ Սա բարև ձեզ։ Ահա Սիրունա։ Որ ծաղիկնա դուրդ գալիս, ընդենայք։ Հոտա գալիս։ Ինչը։ Ասի։ Հայ ջան։ Դա նա չունի պայուսը։ Դա նի չորնի։ Դա գասի։ Ինձ ապոսացու։ Այդ ինչ դա գույնը։ Հլա ինչ ես ասում քու հետևորդուհիներին։ Ասա ես։ Ես։ Ձեզ։ Ձեզ։ Սիրում եմ։ Հայ ջան։ Երեխին ասա արդնել։ Ինչ ա եղել։ Սիրելիներս, այստեղ Սիբեղը արդեն էփել ենք, խաշել ենք։ Այստեղ է բանջարն է, պետքա, այսինքն եղջիկը, հա, եղջիկ, եղջիկ։ Պետքա տապակենք, սոխարած անենք, մի խոսքով այսօր համեղություններ ենք համտեսելու։ Ինձ գրել է Աննա ջան, բանջարով հաց կթխեք, երեխեք, ո՞նց են թխում բանջարով հացը։ Գրեք մեկնաբանություն է բաժնում, կգնամ եւս մեկ անգամ բանջար կհավաքեմ, կգամ եւ հացը կթխենք։ Ես ընդհանրապես բանջարով հաց չեմ թխել, չգիտեմ ինչպես են անում։ Աղջիկներս, պատրաստվում ենք սուրճ խմել։ Երեխաներին քնածրել ենք, վերջապես հանգստի ժամը։ Չէ, մենակ էլին անարդում։ Էլին ուտում ենք սուրճ խմել։ Տեսնենք։ Վերջին կուլիչն աղջիկներս։ Չունիք եմ ուտելու ինձ։ Ահա, կուտակված աստեր։ Ու նայեք երեխեք ինչ համով է։ Համով է։ Ու իմ նույն բաղադրատոմսն է։ Համով է ստացվել, շո։ Հաղցրն է լավ է։ Կես կիլո պեսոկ է լսրել։ Համով է։ Ձունը փոխանել է բադի ձվով։ Հավիցուն ընդհանրապես չկար։ Բադի ձուն շատ խոշոր է, իսկ հավիցուն մոնորը։ Չափը դնաս փիճել է ձուն, զույ է։ Ասինյան մեր խեքին քնածնենք կոֆե խմենք։ Աղջիկներս, գնում եմ երկին վերցնեմ դպրոցից, ժամը արդեն 12:10-ը։ Արդեն պետքա որ գալուց լինեն։ Աստեղ բաբուշկին բարևեցի, ասում եմ. Ուղիղ մի տարիա գնում գալիս ես, ասում եմ, մենք առաջ չեն գնացել եկել, երեխեքին ուղարկել ենք, մի երկու անգամ տարել բերել ենք, ճանապարհացույց ենք տվել, իրանք արդեն եկել են։ Ասում եմ, թե ես մի տարին առաջ տարին ա տանեմ բերեմ, հետո արդեն ինքը երկրորդ դասանում մենակ կգնա կգա։ Համել ասում եմ, այստեղ վտանգավոր է, էլի մեքենաները անդադ գնում գալիս են, վախենում եմ։ Բայց մի քանի անգամ մերիք արդեն մենակ տուն ա եկե։ Ուղղակի ասում եմ, մի փոքր մեծանա, նոր ես էլ կթողնեմ։ Մինչև 14-ը հո ես չեմ տանելու բերելու։ Կգնա, կգա։ Բայց չգիտեմ, ինչի վախենում եմ ես ճանապարհներից։ Ճիշտ այնքը շատ ուշադիր է, բայց դա երեխա է։ Նոր-նոր է, հա, այսպես գնում գալիս։ Արդեն երկրորդ դասանում ինքը մենակ կգնա, կգա։ Լավ շոկ է, երեխեք ջան։ Ահա որ շոկ է, լինա ինքնացրեցի, Աննան քաղաքա գնացել, սկեսրոս երեխաների հետ է, տղաներին արդեն ճանապարհել ենք, մենք կանանցով ենք, հա, մնացել։ Հիմա սուրս չեմ էփի այնքան ժամանակ, մինչև Աննան գա։ Գնամ ես այն կողք, երեխեք, լավ վարվելա։ Գիշերը Աննան 2 վետրո ջուր տարավ լցրեց, որպեսի պաշար չգնի։ Ու արդեն ես կգնամ կմաքրեմ։ Մաքուրը ուրիշ է, էլի Աննա սա գրել Վորոնեժից։ Ինքի դեպ երեխեք ջան, վլոգերուհի է, վլոգներ է վարում։ Լինքը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում։ Ժանորդագրվել, հետաքրքիր վլոգներ է վարում։ Ասման ջան, մերանք այս իրանստաներն էլի մաքրելով, փայլցնելով, մենք էլ ենք մաքրության գործով զբաղված, ոնց որ դու։ Այդպես աղջիկներս, դե ի՞նչ անենք։ Եթե առել ենք, պետք է մաքրենք։ Եթե տեսնում ես իսկապես մաքրելու կարիք է զգում։ Ահա։ Այդ էլ այդպես։ Անենց հավես եղանակ, աստեղ մի անգամից ամառա գալիս։ Շատ, շատ տաքը։ Ավելուկները լիքը։ Ուղղակի այստեղ թափառական շները շատ են։ Եվ
Գառներ ամեն ինչ էսպես բերում են, այստեղ պահում են էլ էս մասերում։ Դա չէ կարելի էր հավաքել։ Շատ գեղեցիկ տեղ բացահայտեցին երեք աղջիկներս, ես ընդհանրապես ճիշտ այս գյուղ շատ եմ եկել գնացել, բանջար հավաքելու գնացել ենք, բլոգներում ունեմ նկարահանած, բայց հենց այդպես չէի գնացել տեսել։ Հիմա շուտով երեխեքի հետ կգնանք այնտեղ, խորոված կանենք, կնստենք, կվայելենք Ակսանանց հետ։ Տեսնեմ մերիկը որ մասից է դուրս գալու, ես կոմից թե մյուս կոմից է դուրս գալու։ Ես էլ ընդ երեխուն տակ-տակ հագցրեցի, ուղարկեցի դպրոց, իրականում շատ շոգ է։ Հա, սիրելիներս, ծիտիկները նենց հավես են ծլվում, հլը մի հատ լսեք, սենց ուղարկի հանգստացնում այք ես, եթե տանում է էլ եսել։ Այք ինչ սիրում երեխիք, կարծեմ ծիրանի ծառա, եթե չեմ սխալվում, ինձ թվում է ծիրանա, նայք ծիրան ծաղկելը։ Սոր ստեղ մաքրության օր էր, ավել էի ուղարկել երիկի հետ, հլը մի հատ գրեք տեսնեմ աղջիկներս Հայաստանում էլ են այսպես երեխաները մաքրում։ Քիչ դաստիարակված երեխեք են, գալիս են, բարևում են, հլը մի հատ գրեք տեսնեմ մեր Հայաստանում էլ են այսպես մաքրում։ Մենք մեր հետ չենք տարել ավելներ, աշխատողներ ունեինք դպրոցում, իրենք էին մաքրում Հայաստանում, իսկ այստեղ երեխեքը կարելի ասել ամիսը մեկ այսպես գալիս են, մաքրում են։ Աղջիկներս պատրաստում ենք բանջար և սպանակ, տապակում ենք, այստեղ ունենք լիմոն, սխտոր, սող, հիմա սողը արագ մաքրեմ, սող արած ենք անելու և տապակելու ենք այսօր բանջար, կեսը ներքել ենք, որպեսզի տապակենք, մյուս մասը չորացնում ենք, այս պիտակ սոխեր ընդհանրապես չեմ սիրում մեր օտեքը, խանութներ մա ամենաշատ սրանց ես հանդիպում, շատ հազվադ է, որ կարմիր սոխը գտնես։ Ես ասը հավարքեմ, Էլինան այն հենց նոր եմ պարկացրել քնի, ասի քանի դեռ պարկացրել եմ քնի, արագ-արագ պատրաստենք, որպիսի հասցնեմ էլի, ուզում եմ նրա մեկը տան կողքը մաքրեմ, երեք վառել եմ, ինչ մնացել է ուզում եմ հավաքեմ, այնպես որ վազքի մեջ եմ աղջիկներս, երկու րոպե չեմ հանկարողանում նստել, վազում ես ու արդյունքում նամես ոչ մի բան չես արել, սեփական տունը էս լավ, որվա մեզ մի քանի անգամ պոլ է սարվում, սրպում երեխեքին, կեսնել, կնցնել, լողացնել, այս որ Արսենի մազերը կտրեցի, երկոր առաջ երկի մազերը կտրեցի, առաջ երկուսին էլ մի անգամից էի կտրում, հիմա քանի որ արդեն շատ սպաղված եմ լինում, չեմ հասնում երկուսին մի անգամից կտրել, մի օր մյուսին եմ կտրում, մի օր մյուսինը, բայց կարևորը կտրում եմ, այս անգամ շատ ուշացրեցի։ Կլնի? Սա իղ եմ լսնում,
սոխը, ով ասիրում, ենջոր, այդ իշկանար նամակն է, Գրեգորյան նաճանի սիրում տեղեք բնացել, Երանի ձեզ, իրոք երեխեք, ուրիշ ձևը, հա, ստեղ համբստությունը, կարողան մեզ դուս գալ, մաքուրոտ, մանգալ, դաշտեր, ինչպես տեսակ սարեր, համեսա շատ, հատուկ էր մարդկանց համարը, համես, ովքեր որ շատ էլ սիրում էլ, երբ բնության դեպում մանգալ, գնալ, հավաքել, տակ, այդ էպես, Էլինանա, Էրիկը մոտնա, որ դրեցի երեխեք տանակը, սխտոն էլ եմ սիրում, որ շատ ալինում, մածումով եմ սիրում սխտորը, Եկ աբալ ես, Էլինան չի մնում Էրիկի մոտը, արկացրեցի որ քանի, բայս չքանեցի, Արսենն ու Մարիանը դասում տատիկին են ջղայնացնում, աղազների մեջ են խաղանում, են որ կված ծիրա Երանի ես տալի, որ երեխեք սեփական հայատում խաղանի, իսկ մեր երեխեք հստեղ չեն խաղում են, երեխեք էդ խողով լողանում են, օրվա մեջ թողնես, օրվա 24 ժամ է, թողի մեջ կլողանա, աննան դեռ չի եկել հասել, ես աշուտով կհասնի, ձենը չի գավերի, սորջեր խմեցին, կարան ծաննայ խմեցիք, ասեն մուրա, որ հետո չասին, աննա ճան, բաց էր տեք որ կին նուրա, հայճան, տատի այսած չի գնադուս, տատիք նասավ չի գնադուս, տա, դուք եմ եք գնադուս, ու հետև գնում եք հողով լողանում եք, ող ու սխտորը աղջիքներս լավ արդեն կարմրելա, հիմա ավելացնում ենք արդեն բանջարը, եղինջը և սիբեխը, հաճա, ինչ ես ուզում բալիս, այդ լիմոնը, Մարի աճան, հեշ տարակ ու երեխեք, ամենակարևորը շատ համեղ, հիմա մնում ձուն ավելացնում և վերջ տնական ձու ենք ավելացնելու, մոտ ավարապես 3-4 րոպե լավ տապակելը, պատրաստ է, համեցեք համ տեսել ուսի լեգիներս, համով այլ է, ես ուղա ձրը, ձրը էլ ոստեն իներ դեղավակել, հեջ է տեղնը մասի բեխը, մեր խոսրան, մեր, Եկ անկաղ չիքներս պիտ յորշկա, վաղերիկը կնումա հանգստի և պետք է իրա համար ինչ-որ բաներ կնենք ուտելու, մի քանի ժամով հանգստի են գնալու դասարանով, տեսնենք ինչ են գնում, ինչ ա ուզում, հայացինք, առակ-առակ ընտրում ենք ու հետ են գնում, Ես հենց նոր տուն հասանք, հարագարա գնում եց հիստամ ու սուպ ենք խում, ինչ ենք վերցել խարվան, հաճան, նրս երջիքներ, էսա բալես կնկարեմ, հա բալես, էսա կնկարեմ,
Երթիկներ, վապի, շոկոլատ, տոնկա, մանդարին, հա, երշիկ, ստեղ թերա, ան, մեկը քես, մեկը քես, մեկը քես, վերցրել եմ բալես, պեջենի, este să pecheni, vor fi să ieși pe hotă tani, noriți eu. Este că bat să-mi bales. Hânzor. Banan. E pav. Imam, stumeg mâna ta. Ներս հագուստի խանութ էի գնացել, ուղղակի այնտեղ չթողեցի նկարահանեմ, այդ իսկ պատճառով չեմ նկարահանել, նվերներ եմ գնել, հիմա կասեմ ում համար եմ գնել, ինձ համար եմ գնել, սպասի բալես, չէ, այդ նվեր եմ գնել բալես, Ելենի աղջիկների համար եմ գնել, ինչ եմ ասում գրել, գնել, հլը սպասի Արսեն. Երկու հատ այսպես գեղեցիկ մայկաներ եմ վերցրել, ինձ թվում աղջիկների հակ կլինի, իրենք կորոշեն, որ մեկն են ուզում։ Այսպես չուզեցի երկուսն էլ առնեմ, որտեղ երեխեքը տարբեր ռազմերի են, հա, հակնում։ Սպասի բալես։ Բայց ինձ թվում այս մեկը Սյուզին կհակնի, իսկ ես մեկը Ռեգինան։ Ռեգինա։ Հա, մեկը Ռեգինա քուրիկիննա, մեկը Սյուզիննա։ Չէ, այդ Էրիկիննա, հա։ Այդ պատվիրել եմ, նոր եմ վերցրել պատվերս, ահա, նայք, այսպես գեղեցիկ, թևերի վրա սիրուն նկարները, ինձ թվում է, այս Ռեգինայի հակը կլինի, իրանք սիրում են, հա, այսպես լայն հակնվել, ահա, սպասեք մի հատ գեղեցիկ ծալեմ ու շարունակենք, այստեղ ինձ համար եմ աղջիկներս գնում ներկատարել, ափսոս ընդեղ չթողեցին նկարահանեմ, բայց ամեն դեպքում ոչինչ, այսպես սպորտային գեղեցիկ ներքև եմ գնել, նայք ինչ սիրուն երեխեք մաձերյալը, ոպշի, ափսոս արտիկուլ չկա, թե չէ կթողնեի, դուք եք պատվիրեիք, ահա, նայք ինչ լավնար, մի անգամից այսպես տեսալ հավանեցի, իսկ այստեղ ինձ համար մայկա եմ գնել, նայք ինչ սիրուն երեխեք ջան, ես այ երկուս տիար հետ այսպես գեղեցիկ կհակնեմ, կտեսնեք, կարևորը ազատա, լայնա էլի նեղչի, ես էլ եսպես, ես էլ ինձ համար եմ գնել, շարունակում ենք, անցնում ենք Վալբրեսի պատվերներին, այստեղ Էրիկի համար մատիտներ եմ պատվիրել, այստեղ ներկում եք, իր մեջ ռետինկա ջնջում է, 200 կարծեմ քանի ռուբլեր, արտիկուլներ թողնեմ աղջիկներս, այստեղ ծերմեր եմ պատվիրել Վալբրեսից, սպասեք, այստեղ կարծեմ կաղամբներն է, 6 տեսակի, 6 հատա, 3 տեսակի ամեն մեկից 2-2 հատ, պետք է արդեն ցանենք, մամ, ես բան է սերմերը, աստեղ կծու պղպեղի սերմա, սպարժը, 2 հատ եմ պատվիրել, ես էր սերմերը մենակ, հա, բա, բադրջանները, սմբուկ, սմբուկ, 1, 2, 3, 4, 5, 6, ստեղ բա սմբուկները սուրում, իսկ ստեղ երեխեք սմբուկներնը, ես այս ցույց կտամ, սպասի, ստեղ 4 տեսակի է, 5-րդը նվերա, ես լիուների է, ես մաշկանը, սմբուկա, սմբուկա, այս մասկա չի, բալես, գիտի մաման հարսիկը սմբուկա, մասկա արը, հարսիկը երկար ժամանակա, մասկա չի առնում, բալես, և ամենավերջում ինձ համար պատվիրել եմ ատամների խոզանակ, այս երեխեք ինչ էի մակրում, սևացել ակերջի, այ բանջար կաղելու ձերքով եմ կաղել առանց ձերնոցի, սևացել է, չմտացեք կեղտա, նայք ինչ եմ պատվիրել երեխեք, ատամների խոզանակ, հորսատ ես ծի չոտկեր ունի, հաճան, եսակը միասնենք և պադարը կա, տեսնենք ինչ պադարը կա ստեղ, նայք երեխեք ճան, հասեք, սպես միանումա, ու եսպես երեխեք հերթով կարավարում եք,